Բարև ձեզ։ Ինչպես գիտենք, հայտնի չինական Xiaomi ընկերության ապրանքատեսակները չեն սահմանափակվում միայն բջջային հեռախոսներով։ Այս ընկերությունը շատ հետաքրքիր հետագծով է գնում եւ որին հետևում են միլիոնավոր հետևորդներ ամբողջ աշխարհից։ Շատերը կհամաձայնեն ինձ հետ, որ եթե հեռախոսները ու մի շարք այլ ապրանքատեսակներ թողարկվում են hub-ջեբ եւ այդպես հայտնվում են վաճառասեղաններին, որովհետեւ այսօր բոլորը ժամ առաջ ցանկանում են ցույց տալ իրենց նոր ապրանքները։ Դրա հետևանքով տուժում է ծրագրային ապահովությունը իր հում եւ ոչ իդեալական լինելու պատճառով։ Իսկ շտկումների համար պետք է գալիս որոշ ժամանակ։ Երբ գնում ես օրինակի համար ականջակալներ, արտաքին մարտկոցներ, երկարացման լարեր եւ այլն, քեզ հարկավոր չի ծանոթանալ տուփի ներսում դրված ծանոթությանը, քանի որ հիմնականում Xiaomi-ի տուփի մեջ այն չինարեն է։ Դու պարզապես վերցնում ես ու սկսում ես օգտագործել գնացդ ապրանքը։ Վերջին շրջանում էլ սկսել են գոնե անգլերենն էլ կցել, բայց մի շարք այլ լեզուներով բնութագրերին կարող եք ծանոթանալ միայն արդեն իսկ հասանելի բջջային հավելվածների օգնությամբ։ Այսօր ձեզ արագ կներկայացնեմ այս ընկերության արտաքին մարտկոցներից մեկը, որը ձեռք են բերել Amazon կայքից 1 տարի երաշխիքով, իսկ ապրանքը արագ առաքել է Global ընկերությունը, որի համար շնորհակալություն նրանց։ Ինչու 10,000 մԱհ հզորությամբ, այլ ոչ թե շուկայում արդեն հասանելի 20,000 կամ 30,000 մԱհ հզորությամբ։ Պարզաբանեմ։ Եթե դուք ճամփորդում եք հաճախ, 10,000-ից ավել բարձր հզորությամբ արտաքին մարտկոցը կարող է խոչընդոտել ձեզ անցագրային կետերում։ Դա դեռ չեմ ուսումնասիրել ինչի հետ է կապված, բայց կարծեմ Samsung ընկերության Galaxy Note 7 սմարթֆոնների մարտկոցների պատմությունից հետո ամբողջ աշխարհի օդանավականներում սկսեցին ստուգել արտաքին մարտկոցներն նույնպես, աչքի տակ առնելով որակը, թողունակությունը, արտադրող ընկերությանը։ Խոսելով այսօրվա ապրանքի մասին, ասեմ, որ փորձելու եմ այն համեմատել նախորդի հետ, որը նույնպես 10,000 մԱհ է, եւ դուք ավելի կհասկանաք որը գնել։ Կկողմնորոշվեք, եթե հետաքրքրված եք գնելու արտաքին մարտկոց իհարկե, քանի որ կա գնային տարբերություն, Pro տարբերակը մի քիչ ավելի թանկ է։ Նախաբանը շատ երկար ստացվեց եւ եկեք չչարաշահեմ ձեր ժամանակը։ Գնացինք առաջ։ Երկուսն էլ վաճառասեղաններին են ստվարաթղթե տուփերի մեջ։ Առաջին երամսյակի տուփերը տարբերվում են դիմային պատկերով եւ նկարագրությամբ։ Իսկ հիմա երկու մոդելների տուփերի դիմային մասում ոչ մի տարբերություն չկա։ Հետնամասում հիմնական բնութագրերն են, իսկ տուփի մեջ կարճ նկարագրություն է սարքի գադջեթի մասին՝ արտաքին մարտկոցը, USB, micro USB լարը։ Վերջինը երկարությամբ մոտ 30 սանտիմետր է, լավ տարբերակ է։ Մոդելների միջև տարբերությունը նրանում է, որ Pro տարբերակը առաքվում է հավելյալ micro USB Type-C ադապտերով։ Դիզայն։ Այս երկու արտաքին մարտկոցներն էլ կատարված են Xiaomi-ի ոճով, անոդացված, այսինքն թավշե ալյումինե կաղապար, իսկ վերևից եւ ներքևից դրված են պլաստիկ ներդիրներ։ Համեմատելով ավելի հին մոդելների հետ, արտաքին մարտկոցների մարմինները դարձել են ավելի հարթ, բարակ եւ երկար, ինչով էլ հիշեցնում են 5000 մԱհ հզորությամբ power bank-ը։ Գործնականում այս ձևը լավն է։ Թվում է, թե մարտկոցը ավելի քիչ տեղ է զբաղեցնում պայուսակում, կարելի է կրել դնելով տաբատի կամ բաճկոնի գրպանում, կամ պահելով ձեռքում դնելով հենց հեռախոսի տակ, ապա հասկանում ես, որ այս ինժեներական լուծումը նուրբ է եւ հրաշալի։ Խորհուրդ կտամ նաեւ առանձին գնել օրիգինալ կաշվե պատյան, որի գինը այսօր օնլայն խանութներում տատանվում է 7-ից 10 դոլար առաքման գնի հետ մեկտեղ, կամ սիլիկոնե պատյաններ, որոնց գինը 3-ից 5 դոլարի սահմաններում է տատանվում։ Սարքերի չափերի մեջ տարբերություն կա, բայց այդքան էլ պրինցիպիալ չէ։ Pro-ն մի քիչ ավելի բարակ է ու լայն, քան Mi Power Bank 2-ը։ Վերջինը հասանելի է մոխրագույն եւ սև մոխրագույն, իսկ Pro-ն միայն մուգ մոխրագույն։ Երկու դեպքում էլ բոլոր ֆունկցիոնալ էլեմենտները տեղադրված են վերևից։ Միացման եւ անջատման կոճակը, որով էլ նաեւ կարող ես սեղմելուց հետո տեսնել լիցքավորման չափը։ Կոճակի անմիջապես հարևանությամբ գտնվող 4 փոքրիկ կետային դիոդների օգնությամբ։ Micro USB Type-C անցքերը կամ միակցիչը մարտկոցի լիցքավորման համար եւ սովորական USB միակցիչը այլ սարքերը լիցքավորելու համար։ Ֆունկցիոնալություն։ Արտադրողի կողմից հայտարարված ֆունկցիոնալությունը համարը միանման է գործնականում։ Երկու power bank-երի համար էլ հայտարարված է 10,000 մԱհ 3.85 վոլտի դեպքում։ Pro տարբերակի համար այդ թիվը ներկայացված է ամենամինիմալը, իսկ ավելի ճիշտ մի քիչ ավելի՝ 10,180 մԱհ։ Xiaomi-ի նախորդ սերնդի արտաքին մարտկոցներն էլ ունեին 10,000 մԱհ տարողություն, բայց ավելի քիչ լարման դեպքում, որն է 3.6-ից 3.7 վոլտ։ Դա նշանակում է, որ նոր տարբերակները կարող են հավաքել ու տալ ավելի շատ էներգիա։ Հաշվի առնելով մարմնի փոքր լինելը, առաջընթացն ակներև է։ Դրան հնարավոր եղավ հասնել սովորական մարտկոցի ֆորմատներից 18650-ից անցումը դեպի Lishen բրենդի լիթիում պոլիմերային մարտկոցներին։ Արտադրողը հաստատում է այն,
որ լիցքավորելով այլ սարքեր 5 վոլտ 1 ամպեր սովորական լիցքավորում։ Mi Power Bank 2-ը կտա 6900 mAh-ում, իսկ Mi Power Bank Pro-ն հետևաբար 7100 mAh-ում։ Հոսանքի փոխարկման էֆեկտիվությունը 93%, ինչը հանդիսանում է հրաշալի արդյունք։ Ինչպես նաև նոր Power Bank-երը աչքի են ընկնում իրենց պաշտպանության ստանդարտ ցուցակով։ Դրանք են թերմոկայանության պաշտպանություն, մուտքի բարձր լարման պաշտպանություն, ելքի բարձր լարման պաշտպանություն, կարճ միացման պաշտպանություն, լիցքավորման ավարտի պաշտպանություն, մեխանիզմի ռեստարտ եւ այլն։ Եվ իհարկե լիցքավորման հատուկ ռեժիմը, որը թույլ կտա լիցքավորել Anhnar ականջակալներ, ֆիթնես թրեքերներ եւ նման սարքեր, որոնք օգտագործում են ցածր հոսանքներ։ Այսպիսով, սեղմելով միացման կոճակին հաջորդականորեն 2 անգամ մարտկոցը 2 ժամով անցնում է այդպիսի ռեժիմի, որով էլ կարող եք լիցքավորել վերոնշյալ սարքերը։ Բայց ամենահետաքրքիրը նոր սերնդի Power Bank-երում այն է, որ դրանք ունեն երկկողմանի արագ լիցքավորման ստանդարտը, ըստ Qualcomm Quick Charge 2.0-ի։ Մարտկոցները այդ ռեժիմով ոչ միայն կարող են լիցքավորել համապատասխան սմարթֆոնները, այլ միևնույն ժամանակ վերականգնեն հենց իրենց լիցքը, եթե օգտագործում են համապատասխան լիցքավորման գլխիկներ։ Այս երկու մարտկոցներն էլ կարելի է միաժամանակ լիցքավորել եւ դրանց միջոցով միաժամանակ լիցքավորել իրենցից միացված սարքերը։ Օրինակ, Mi Power Bank Pro-ի դեպքում Type-C նախատեսված միակցիչը օգտագործում է միայն հենց իր Power Bank-ի լիցքավորման համար։ Թեստավորում։ Մենք կատարեցինք մարտկոցների սովորական թեստավորում։ Առաջին հերթին լիցքավորեցինք դրանով սմարթֆոնը։ Մեր փորձին մասնակցեցին իմ Xperia Z3 Compact-ը 2600 mAh հզորությամբ մարտկոցով եւ ընկերոջս OnePlus 5-ին իր 3300 mAh հզորությամբ մարտկոցով։ Առաջինի դեպքում ամբողջությամբ 0-ից մինչև 100% լիցքավորվեց հեռախոսը 2 անգամ եւ հավանաբար դեռ մոտ 40-ից 50% կմնար մյուս լիցքավորման համար։ Իսկ երկրորդի դեպքում լիարժեք 2 անգամ լիցքավորում Power Bank-ից, հետևաբար թողնելով մինչև 5-ից 10% լիցքավորում այնտեղ։ Եթե խոսենք դրական եւ բացասական կողմերից, դրանք հետևյալն են։ Դրական կողմերը. դիզայնը, մարմնի կամ կորպուսի մատերիալները եւ չափերը, բնութագրերը, երկկողմանի արագ լիցքավորման ստանդարտը ըստ Qualcomm Quick Charge 2.0-ի գինը։ Բացասական կողմերը՝ 1 USB, պատյան գնելու անհրաժեշտությունը։ Հետևություն. Ծանոթանալով Xiaomi-ի նոր սերնդի Power Bank-երին կարելի է ասել մի բան, որ ընկերությունը չի դադարում արտադրել հիանալի եւ միևնույն ժամանակ հասանելի գնով արտաքին մարտկոցներ։ Համեմատելով ավելի հին սերնդի մարտկոցները ստացել են թարմ միջուկ, ինչը հնարավորություն է տվել դարձնել դրանք ավելի կոմպակտ։ Երկուսն էլ պատրաստված են հիանալի եւ համապատասխանում են արտադրողի կողմից ներկայացված տվյալներին։ Pro տարբերակը ավելի լավ է հանդես գալիս իր էֆեկտիվ սխեմատեխնիկայի շնորհիվ, ինչով եւ ապացուցում է իր անվան առավելությունը եւ գնի տարբերությունը։ Իսկ Mi Power Bank 2-ին կարելի է տալ ժողովրդականություն վայելող անունը։ Ձեզ հետ էր Աշոտ Հովսեփյանը, սեղմեք լայք, եթե ձեզ դուր եկավ վիդեոն եւ ինֆորմացիան, իսկ ավելի լավ կլինի հավանեք մեր Zang Zoom Armenia ալիքը եւ հետեւեք մեր թարմացումներին։ Ցտեսություն։